Yeah.
Devo però ne lo fanno. E allora c'è un vincere per stare sbagliati. E non chi sono, non sono messa lì sei chiama. A me che se c'è una funzione c'è di ma funziona. E non sono messa da fare un spazio. E non sta lì spazio, ma non sono. E non sono papà, ne lo mamma, perché ci potrò del giare le ieri. C'è sto del anno. E c'è a te la giana. O che ne passo a me? Thank you.
եւ ինչ։ Ես ձեր հայրեն Հովանես Սոնալի անկախ ազգ։ Եվ ուզեի դինել ապրոյի դերում եւ փորձեմ բոլորին հաղթել։ Ես Սիմոնը Անեստի։ Ո՞ր եկանի երուսին է Սիմոն եւ ինչ։ Ուզեի հայտնել ցիտը հետո եւ օգնել մարդկանց։
Պետք է բարքյան չեմ կասկածում, որ դուք կառուցելու եք, ստեղծելու եք, առարելու եք Արմ Հայաստան, որ դիտելու եք բոլորիս համար իրական դրամտավայր, որովհետև այդպես մի երկրի միշտ, մենք ես ճանապարհ ունենք, բայց մենք հաղթող ազգ ենք, մեր հաղթանակները տարբեր են, մեր հաղթանակները պատմության հաղթանակները, բարության ու սիրո հաղթանակները, իսկ այսպիսի հրաշալի զերուն ունեցող երկիրը անձամբ ունենալու է իսկական դրամտավայր հայրենիք, դրա համար ֆունկցիոն է Հարնասերը, հատկապես նրանց հետ ներկայությամբ, դուք պարզապես ստեղծեք այդ երազանքի Հայաստան, երբեք որև է անցողի իրավիճակ, որև է անհասկանալի տրամադրություն, դուք չդահդահնա, երևույթ, որը կարող են հանկարծ փոքր շատեր կանխլել մեր հավատը, մեր հայրենիքի լավագույն ապագայի կանխը, իրականում բանկ է մեր ճակատագիրը, բայց նաև մեծ է մեր նավատեսությունը, ինչի մենք կարևորեցինք մերած ձեռագրերը, ինչի կարևորեցինք հենց այս տարին խոսել այդ մասին, որովհետև երբ մենք Մանուկյանի հետ նայեցինք ընդհանուր ցուցանիշները, դասարանի, մեր աշակերտների, ձեռագրերի պատկերը, երկուսս էլ դժգոհ մնացինք շատ, ինք ավելի դժգոհ, քան ես, կարծես թե մեր աչքում չունենք անակնկալ բացվեց, ու մենք մեզ հաց տվեցինք, արդյոք կա մի բան, որ կանգնում է, որ մենք կատարելանումից ենք. Եվ տեսակ, որ որև է բան չի կարող հանգահել, ոչ աշխարհաքաղաքական վիճակը, ոչ ընտրությունները, ոչ ընտրությունները, որև է բան չի կարող հանգահել, որ յուրաքանչյուրս մեր երեխայից ստանանք լավագույն ակցիոն. Եվ յուրաքանչյուրս մեր երեխայից, մեզնից, յուրաքանչյուրիցս, մեր գործից ստանանք լավագույն ակցիոն, մենք տեսնենք, որ ապրում ենք աշխարհի ամենա լավագույն երկրում։ Դրա համար մենք շատ մեծ ու բարդ ուղիներ չունենք, մենք ունենք մեր խնդիրը ու պիտի կատարենք, յուրաքանչյուրս մեր խնդիրը, մեր աշխատանքը ամենակարևոր մեր երեխաների փոխությունը դարձնելն է։ Դա շատ լուրջ մարտահրավերների մեջ է, ամբողջ աշխարհը այսօր, իսկ ամբողջ աշխարհում միշտ են հանձնում է եղել խելքը, միտքը, որը օժտված է մեր ազգը, այսինքն նման խելացի բալիկների հայրենիքը պիտի իրենց նման խելացի, եվ որ չի դայերտես են, մենք պիտի լավ սովորենք, լավ սովորենք, այս ոչինչ չի կարող խանգարել, որ մենք լավ սովորենք մեր հայրենի, որ մենք դրեն դերեցիկ կոտիկ ձեռանդոր, որ մենք տրամաբանենք կարողանանք մաթեմատիկայի և ուս համարկաների հետ լինենք ներդաշնակ և գերազացենք ուտենց մեզ, սովորենք կողմաչ տարենք, աշխարը, ոտեմ աշխարը շատ դժգոհ է իրենց, ամենի պատերազներեն մատ-մատ բարեր են դեղ ինձը, շանակլ է խելացի մարդիկ չեն, բարի մարդիկ չեն այսօր բոլորակ կպահում իրենց ձերքերում, եվ որպսի բարի մարդիկ բոլորակ կվերցնեն իրենց ձերքերում, իր խելացի մարդիկ շատ լինեն, այդ բարի մարդիկ լինեն այդ շատ կպված ու խելացի և ավազացեք աշխարը ինձում է դուք նայցի կովարը կատեցիք ձեր երեխաների ձեռագրերը, լուսների, ձեռագրերի հեցա, դիմիցի բան է թվում է, թե չէ ձեռագիր է, ժամանապես ասում են, որ ծզում են թողրերը, թողնդի գրեր, դա կարևոր ուշտի կարևորը, ոչ, շատ կարևոր է, շատ կարևոր է, այդ կարևոր արիքներից է կարուցում հաջողություններով, դրա համար խնդրում եմ ձեզ, վերացեք ամեն ինչից, լավատեսություն ներշնչեք ձեզ ու ձեր երեխաներին, հավատացեք, որ դրանք հասնելու են մաքսիմալ հաջողությունների և հասնելու են, որովհետև այնտեղ որտեղ կա խելք, միտք, սեր, բարություն, ուրիշ ոչինչ չի կարող դառնալ հաղթահարել։ Ես ձեզ ասում եմ մեծագույն պատասխանատվությամբ, ես ձեզ խոստանում եմ, Հայաստանը ապագայում, շատ մոտ ապագայում դառնալու է մի դրախտավայր, որի հողը համբուրելու համար աշխարհը պիտի կանգնի ու սպասի երբ է գալու իր ներքը։ Հավատում ենք, չէ՞։ Դասավորած, երեզիքրի, սա դրած ոչ դեզ, եվ որը դնեքը կողումը ուզի չունի,
Հայտնի հայրները իր ձեռնարկով, իր կերպարով, իր հարաբերությամբ, իր մարդկային ուժով, իր հավատարմությամբ, թիմին, աշխատանքի, իր նվիրումով, ու դրա համար է նրա բոլոր դասարանները հրաշալի ու պիտ դասարանները։ Մենք սիրում ենք իր դասարանները։ Ես երկի կենտրոնում եմ մնալու։ Ես հարակալ եմ։